Bare por un sirun në të arts game suaj rrëmçan jeka vën jamna ka hir pjes kanë kharar kusina ju aman dhe kharar kusun art kim san likum u shur janes jamna ka fot kharar kusina por vetë shtë duk inkneret kalë kontrol en inçe uzme ka hartek is inçe nu paimanera asela kusaram khatren vo shur jan fijon inçe verçnek por vetë kaga inçe verçnek iç vo bastorek u ndra patërov çkaronak hartel inç vo mrcuit Իսկ հիմա այդ եկտուստեմ թվոնցա աշխատում, ուրեմ է ժորջ են, մենք ունենք արձքիմ շոպ, ինստագրամ են էչ, այո, ես արձեն ես Skype-ոտ էչ ունեմ, ու ժողոջ են նայք ստեկա, նայս ենց մի հինգատ այսպայն ընդամենը հինգատ վեշ, կայլ ասել, ու Եթե օրինակ դուք ուզում եք հաղթեք այս կլավիատուրան, դուք կարող եք հաղթեք այս կլավիատուրան։ Դուք մենք հաղթեք այս նաուշիկները, կարող եք հաղթեք այս նաուշիկները։ Նայեք, ժողովուրդ ջան, հիմա ասեմ պայմանները։ Նույն պայմանները, առաջին հերթին բոլորն թողված լինել Arts Games ալիքին, ժողովուրդ ջան, դա ամենակարևորն է։ Եթե բոլորն թողված չեղաք, համ չեք կարող մասնակցել իմ կոնկուրսին, համ էլ ժողովուրդ ջան, էլ, ու տիպը Եթե բաժանորդագրվեք, վիդեոները կնելով ավելի լավ կգնան։ Իսկ ոչ քանը հետո պիտի բաժանորդագրված լինեք մեր սպոնսորին Flesia TV-ն, այո, պայման բաժանորդագրվում եք, թե չկարաք այսպես բանանեք, այս շատ կարևոր, որ վիդեոները բաշխողեք, բայց չթողեք ինքը նկարման, թե Free Fire թեմա ինքը խոսքով կայֆոտ կանլան դեպի դաժը սամպան նկարում, անպայման մեկ ժուտ են բաժանորդագրվում եք, որտեղ եթե չբաժանորդագրվեք, չեք կարող մասնակցել կոնկուրսին։ Երորդ պայմանը պիտի follow լինեք Artskin Shop ալիքին, ոնց են follow-ը, ես չգիտեմ։ Կենսենտես, հոպ, սխալտեղ ընտականեր եք, ինձներ եք, լավ, հոսկով ոնց որ այսա, այս ենց եք անում, բատ պիսաց է, ստե, ու, հետո ասենք ուզում ենք հաղթենք ես նաուշնիկները, մտնում ենք ես նաուշնիկները, ստորի ենք անում, ձեր ինստագրամը էջում, այդի անպայմանը, ու տակը նշում ենք հեշտեգով Artskims խաղարկություն։ Այդ հեշտեգը երկուսը կլինի ապիսանյում էլ, որ հանգարդ ինչ-որ մեկ ուրիշ ձև չգրի էլի, անպայման կլինի ապիսանյում, ու մեկ էլ այս վիդեոյի կոմենտներում պիտի գրեք ձեր ինստագրամը էջի անունը։ Ասենք թե ասենք Artskims, եթե, ու ստյո, ջորջան, մի խոսքով, անպայման պիտի ստորի անեք, նշեք Artskims խաղարկություն, հեշտեգ, ու ես վիդեոյի, ես պայն որ նկարվում է այդ վիդեոյի կոմենտների տակ գրել ձեր ինստագրամյան էջը։ Մինչև ամսի 5-ը դուք կարականեք ստորի, իսկ մենք ամեն ստորին մեր մոտ կարիասը լինելու ամինչև ամսի 5-ի, իսկ ամսի 6-ին, հունվարի 6-ին կլինի արդյունքներ, այսինքն կիմանանք կով հաղթում։ Ու հաղթողը կապչունի որտեղ ապրում, կապչունի նշե ապրում, կստանա վերա կապչունի էր ապսում որտեղ ապրում, խոսքով ժողովուրդ ջան, էդի այս քան ներկանումները, ուսով եմ դուք էլ կուզենաք մասնակցեք այս կոնկուրսին, եթե ուզենաք մասնակցեք հիշվ դանեք, խոսքով սյո, ձերը դեր Artskims-ը հաջողություն, ձեզ էլ մաղթում եմ ժողովուրդ ջան, պրոստը հաջողություն, որ ինչ-որ ամեն մեկ դեք ուզենայի հաղթեք, լավ մի բանը ասեմ, եթե ձեր բախտ ասեմ չվերես, չհաղթեք դերվեց իրա, դուք շատ հարմար կայասել գնելով, շատ լավ պայմաններով կարող եք գնել հենց Artskims շոփում, նայք դաժե իմ հենց այս կլավիատուրան այսի իմ շուրջ են, խով սյո, այս կանվ ավարտում ենք մեր խարգության վիտյոն, չեք որան բորոն թեքվել ալիքին, դնել լայքեր, ինձ դերետ էր Artskims-ը, բորորին հաջողություն